գործարարը հասարակության այն ակտիվ հատվածի ներկայացուցիչն է, որը պետք է օժտված լինի անձնական, սոցիալական և հանրային պատասխանատվությամբ, հատկապես երբ խոսքը գնում է երիտասարդ գործարարի մասին, պատասխանատվության չափը ավելի մեծ է, քանի որ երիտասարդ գործարարը նաև օրինակ է հանդիսանում իր հասակակիցների համար, ինչպես նաև ավելի փոքր սերնդի համար։ Ինչպիսի պետք է լինի առհասարակ երիտասարդ գործարարը։ Մեր զրուցակիցն է ՄԱԿ ընկերության գլխավոր տնօրեն Մաքար Պետրոսյանը։ Պարոն Պետրոսյան, ինչպես եք առհասարակ պատկերացնում երիտասարդ գործարարի կերպարը ըստ ձեզ, և որքանով է ձեզ հաջողվել մոտենալ այդ կերպարին։ Ասեմ, որպես երիտասարդ գործարար, դեռ 2003 թվականից, երբ որ ես ամբողջությամբ սկսեցի աշխատել արդեն ՄԱԿ ընկերությունում, այն ժամանակ հայրս էր գլխավոր տնօրենը, ես շատ մի փոքր մաս վերցրեցի ինձ վրա և սկսեցի այդ փոքր մասից աշխատել և ընդհանուր ժողովրդի լեզով ասած մտնել հունի մեջ, քանի որ շատ սպեցիֆիկ ոլորտ է գինու, կոնյակի և պահածոյի արտադրությունը ու շատ ծանր և պատասխանատու արտադրությունը, քանի որ ինքը նաև հանդիսանում է որպես ազգային արժեք և ազգային հարստությունների մեջ մտած որպես Հայաստանը բնութագրող ապրանքները, այդ առումով էլ ավելի մեծ պատասխանատվությունը նման ոլորտով, նման բիզնեսում զբաղվելու և գործունեություն ընդհանրապես առհասարակ տարածելու, որովհետև գործ ունենք և Հայաստանի Հանրապետության տարածքի և հայ բնակիչների հետ և արտասահմանյան ԱՊՀ երկրների, եվրոպական երկրների, այժմ նաև փորձում ենք ասիական ժողովուրդների հետ համագործակցել և մեր ապրանքներն արտահանել։ Ձեր հայրը անցավ ամբողջությամբ մեծ քաղաքականություն և ընկերության ղեկավարությունը մնաց ձեզ ամբողջությամբ։ Սկզբնական շրջանում ունեցեք դժվարություններ, քանի որ այնուամենայնիվ ձեր հայրը հանրապետությունում ամենահմուտ մասնագետներից է խաղող և գինեգործության ոլորտում, և շատ դժվար է շարունակել գործունեությունը առանց Իհարկե, հասկանում։ Հայրս դեռ 78 թվականից այն ժամանակ ավարտելով Գյուղինստիտուտի գինեգործական բաժինը, այն ժամանակ դեռ նոր ավարտված ուսանող, ընդունվել է այն ժամանակ կոչվել Հոկտեմբերյանի գինեգործարան աշխատանքի, որը 95 թվականին վերանվանվեց սեփական աշնորհմիջոցով հետո և կոչվեց ՄԱԿ ընկերության վերանվանվեց։ Իհարկե, իր թողած ավանդը և ներդրումները այս ոլորտում անգնահատելի են ֆիրմայի համար և առհասարակ իմ համար, իմ ընտանիքի համար։ 2007 թվականից ամբողջությամբ ես եմ զբաղվում ՄԱԿ ընկերության բոլոր տեսակի գործունեությամբ և կառավարմամբ իհարկե։ Ինքը հեշտ չէր, բայց ժամանակի ընթացքում ինձ թվում է, որ ստացվում է։ Անդրադառնանք ՄԱԿ ընկերության գործունեությանը։ Կարո՞ղ եք ներկայացնել վերջին մի քանի տարիների ընթանում վիճակը, օրինակ տնտեսական ճգնաժամ, որից հետո նախորդ տարի կարծես թե գյուղատնտեսության ոլորտում աճ արձանագրվեց։ Ընկերության գործունեության վրա ինչպիսի ազդեցություն դա թողեց, ճգնաժամը թե աճը։ Ուրեմն ասեմ, որ ընկերությունը զբաղվում է, ինչպես արդեն նշեցի, գյուղմթերքներ վերամշակելով, արտադրում են գինի, կոնյակ և պահածո, որոնք որ ամեն մեկը ունի իր նրբությունները, ունի իր բարդությունները, ամեն ոլորտը, ամեն ճյուղը, մենք կոորդինացրել ենք այս երեքը և տնօրինում ենք այս գործունեությանը և զբաղվում այս գործունեությամբ։ Ինչպես բոլոր աշխարհի բոլոր ընկերությունների վրա, այնպես էլ մեր վրա նաև ունեցավ ճգնաժամը իր ազդեցությունը, բայց ես չեմ կարող ասել դա ինչի հետևանք էր, միգուցե նրա հետևանքներ, որ անմիջական մենք ենք կանգնած գործի գլխին և անմիջական կոպիտ ասած սեփականատերն է հենց զբաղվում տնօրինման ամբողջ ընկերության, միգուցե դա էր, միգուցե այլ օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներ, բայց ճգնաժամից շատ շուտ մենք ոտքի կանգնեցինք, ուժեղացրեցինք պահածոյի արտադրության ճյուղը ավելի, քանի որ ճգնաժամի հիմնականում ազդեց կոնյակի արտադրության վրա։ Այսինքն երեք արտադրանքներ, մեկը մյուսի բալանսը հաշվեքը շիրը պահելով, շատ ավելի ճկուն և հեշտ կարողացանք դուրս գալ ճգնաժամից։ Նաև անդրադառնանք նախորդ տարվա ցուցանիշներին, քանի որ ակնհայտ աճ եղավ, ընկերությունը որքանով շահեց դրանից և ինչ առաջընթաց գրանցեց ընկերությունը հատկապես 2011-ին։ Մենք վերցրեցինք գինու արտադրությունը ամբողջ և արմատապես փոխեցինք ՄԱԿ ընկերությունում,
ինչը չէ, նաև հայաստանյան գինի հասկացությունը փորձեցինք ուրիշ անկյանտակ նայել, այն անկյանտակ նայել, որ ամբողջ աշխարհն է այսօր այդ անկյանտակ նայում։ Պայմանագիր կապեցինք անգլիական շատ հայտնի ընկերության հետ և փոխադարձ պարտավորվածությունների հիման վրա ստեղծեցինք մեր նոր Արամե բրենդը, որը ինքը շատ մեծ հաջողություններ ունեցավ Հայաստանում, արդեն նաև Գերմանիայում, մոտակա տարիներին արդեն փորձում ենք նաև ասիական շուկա մտնել։ Համագործակցում ենք արդեն շատ լուրջ ընկերության հետ, անգլիական, որը որ զբաղվում է հենց բրենդների պատրաստմամբ, և իր ստեղծած հենց այդ բրենդը ներկայացնում է ինքը ամբողջ աշխարհին։ Այսինքն ներդրվեց նոր աշխատանքային կուլտուրա, ներդրվեց նոր սարքավորումներ և սկսած խաղողի մշակումից մինչև որտակարների մեջ արդեն մեկ տարի մոտավորապես հնացնում ենք մեր կարմիր անապակ գինին, վերջացրած ապրանքային տեսքով և դիզայնով ամբողջը հանձնվեց իրենց և իրենց անձնական կանտրոլով սկսեցինք արտադրել գինի։ Շատ հպարտ ենք մեր նոր ստեղծած արտադրանքով, արտադրում ենք 7 տեսակ գինի։ Կապված արտահանման ծավալների հետ ինչ ծրագրեր կան, ներկայումս քանի երկիր եք արտահանում ՄԱՊ-ի արտադրանքը, գինիները մասնավորապես, և ապագա պլանների մեջ մտնում է նոր շուկաներ գրավելը։ Այո, իհարկե, ասեմ, որ բավականին մեծ պոտենցիալ ունի այսօր հայկական գինին նորագույն տեխնոլոգիաներով պատրաստված, այդ գինին բավականին մեծ պոտենցիալ ունի միջազգային շուկայում, քանի որ հենց հայկական գինին իր խաղողից եկած այդ սպეციფიկ համային հատկություններով ինքը անկրկնելի է։ Նշեցի, որ եվրոպական շուկայում սկսել արտահանել, հիմնասնավորապես գերմանական շուկայում մեր խորը արմատներն ենք ներդրել արդեն այդ ոլորտում և փորձում ենք ընդլայնվել տարածվելով ամբողջ Եվրոպայի վրա։ Արտահանում ենք գինին ներկապահին նաև Ռուսաստան, բավականին մեծ աշխատանք արդեն կատարվել է Չինաստանի և Հնդկաստանի շուկաների հետ կապված, փորձում ենք մտնել հենց այդ շուկաները։ Երևի կլինենք հայկական առաջի ընկերությունը, որը որ գինին կարտահանի ասիական շուկա։ Ինձ թվում է 2 ամսվա ընթացքում արդեն ապրանքները կարտահանենք։ Որպես հին ազգի մեզ ճանաչում են նաև մեր գինեգործությամբ, այո, ինչը նաև մեր համար ազգային մշակույթ է, և հետաքրքիր է օտարների կողմից այդ ընկալումը։ Օրինակ, ստացել եք որոշակի կարծիքներ։ Իհարկե, շատ ճիշտ եք, գինին արմատներով շատ խորը կապված է մեր երկրի հետ, մեր հողուջրի հետ, բայց գինեգործությունը այն մասնագիտությունն է, որ անկախ նրանից, թե քանի 100 տարի կամ քանի 1000 տարի արտադրվում, մշտապես պետք է տեխնոլոգիաները առագ-առագ զարգանում են ու պետք է հասցնես անընդհատ քայլես նորագույն տեխնոլոգիաներով։ Ասեմ, որ հիմք ընդունելով նաև, որ հնագույն ժամանակներից Հայաստանում ձևավորված է արդեն եղել գինեգործությունը, մի փոքր դժվարությամբ, բայց երբ սկսում ես արտասահմանցիներին ներկայացնել և քո պատմությունը, և գինեգործության հետ կապված բոլոր այն արմատները, որ գինեգործությունը սկսվել է Հայաստանից, մարդիկ միանգամից ընկալում և ուրիշ աչքերով են սկսում նայել հենց այդ արտադրանքին։ Պարոն Պետրոսյան, անցնենք կոնյակի արտադրությանը, քանի որ մեր կոնյակի արտադրությունը, հայկական կոնյակը նույնպես հայտնի աշխարհի շատ երկրներում, այո, նամանավանդ դեռ խորհրդային տարիներից Արարատ գործարանի կոնյակները, այդ ձեզ հեշտ է դիմանալ այդ մրցակցությանը։ Մրցակցությունը ինքը լավ բան է, եթե հիմնված է արդարության, եթե հիմնված է առողջ գաղափարների վրա, այսինքն առողջ մրցակցությունը միշտ օգուտ է և վնաս չէ այն առումով, որ քեզ միշտ ստիպում է առաջ գնալ, երբեք չես լճանում, երբեք չես կանգնում տեղում։ Մենք և գինու, և կոնյակի շրջանակներում բոլոր մեր մրցակիցների հետ ընկերություն ենք անում, այսինքն մենք շատ լավ բարի դրացիական հարաբերությունների մեջ ենք մեր մրցակիցների հետ, կարողանում ենք կլոր սեղանի շուրջ նստել, շատ հարցեր քննարկել, շատ հարցեր հենց տեղում պատասխան ստանալ։ Շատ լավ, ամենամեծ հնեցում ունեցող կոնյակը ճիշտ չէ՞ երևի այդպես։ Հնացում։ Ամենամեծ հնացում ունեցող կոնյակը քանի տարվա է ձեր մոտ, և մոտ ապագայում ունեք բանակընկալներ մեր սպառողների համար նոր տեսակի կոնյակի հետ կապված։ Այո, հասկացա, ուրեմն մենք արտադրում ենք 3-ից մինչև 40 տարեկան կոնյակ,
Իհարկե 40 տարեկան Պաուլ Սևակ մեր կոնյակն է, բավականին սահմանափակ քանակությամբ այն թողված։ Պլաններում կա, այո, կա նոր տեսակի կոնյակներ արտադրելու, նոր եւ ավելի նոր տեսակի տարեթվերի կոնյակներ սկսելու շշալցնելու, բայց այդ մասին կփորձեմ մի քիչ լրել, քանի որ դեռ ինքը աշխատանքային փուլում է, հուսով ենք, որ այս տարվա վերջ, եկող տարվա սկիզբ այս շատ հաճելի անակնկալ, ասեմ, նոր արտադրատեսակ ասեմ, մեր կողմից մեծ հպարտությամբ եւ մեծ սիրով կներկայացնենք արդեն մեր ժողովրդին։ Իսկ ինչու ՄԱԿ-ընկերությունը որոշեց զբաղվել նաեւ պահածոների արտադրությամբ։ Ինչ կապ ունեին պահածոները գինու եւ կոնյակի հետ։ 96 թվականին միանգամից որոշում ընդունվեց եւ միանգամից կառուցվեց պահածոյի արտադրության արտադրամաս եւ մենք սկսեցինք զբաղվել նաեւ պահածոյի արտադրությամբ։ Դրա պատճառն այն էր, որ տարածաշրջանում գտնվող պահածոյի գործարանները իրենք չեն կարողանում գյուղ մթերքը մթերել մարդկանց, գյուղացիների, որի արդյունքում բավականին մեծ քանակությամբ գյուղ մթերք էր մնում դաշտերում եւ փչանում։ Այսինքն իսկ դա գյուղացու միակ եկամուտի աղբյուրն էր։ Այդ ժամանակ մի շարք գյուղացիների, ֆերմերների խնդրանքով առաջարկություն եղավ, որ մենք նույնպես զբաղվենք այդ ոլորտի արտադրությամբ, մենք էլ հասկանալով, ընդունելով, տեսնելով այդ ոլորտում շատ մեծ պոտենցիալ բիզնես դաշտում, իսկ հասկանալով, որ շատ մեծ գյուղատնտեսական խնդիր ենք նաև լուծելու դրանով, քանի որ մենք գտնում ենք Արմավիրի մարզում, իսկ Արմավիրի մարզը Արարատյան դաշտավայրի մի մասն է, որը որ մեծ մասով ինքը զբաղվում է գյուղատնտեսությամբ, այսինքն գտնվելով Արմավիրի մարզում եւ մաքսիմում չօգտվել Արմավիրի Արարատյան դաշտավայրի գյուղմթերքներից, ուղղակի անդունել էր մեր համար։ Ընդհանուր առմամբ ընկերությունը ինչ նորամուծություններ ունի։ Նորամուծություններ ունենք, գաղափարներ շատ կա, աշխատում ենք գաղափարների վրա, աշխատում ենք գաղափարներն իրագործելու վրա, բայց մեր բիզնեսը, քանի որ հեռանկարային բիզնես է, այսինքն երբ որ դու զբաղվում ես գինու եւ մասնավորապես կոնյակի արտադրությամբ, դու չես կարող քո աշխատանքային տարիները չպլանավորել մի քանի տարի առաջ, որովհետեւ կոնյակը հենց այն մթերքն է, որը որ ստեղ ստանում ես խաղողից, սարքում ես կոնյակի սպիրտ, տակառներում հնացնում ես եւ տարիներ հետո միայն սկսում զբաղվել դրա շշալցմամբ։ Այսինքն մենք տեսականորեն միշտ մեր մոտ պլանավորում ենք 5 տարվա տեսականորեն պլանային բիզնես, իսկ եւ արդեն ամեն տարի անդրադառնում տեսական պլանավորման, այսպես ասած, եւ այնուհետեւ տարիները բաժանելով կիսամյակների երրամյակների փուլ պլան գնում ենք առաջ։ Երկու տեսակ նոր գինու արտադրություն ունենք պլաններում, որը որ բավականին իրատեսական է եւ մտածում ենք, որ մոտ ժամանակներս, այսինքն այս տարվա խաղողից արդեն, այսինքն տարվա վերջ եկող տարվա սկիզբ նորից կունենանք այդ նոր արտադրատեսակները, դա արդեն անակնկալ կլինի, քանի որ Հայաստանում դեռ չկա նմանատիպ գինու արտադրության, նման տեսակի արտադրության գինի, սա մի քիչ գաղտնիքի կարգով ասեմ նաև մեր հայ սպառողներին, արդեն մասսական արտադրության կանցնենք տարվա սկիզբ եւ մտածում եմ, որ այդ երկու տեսակը, որը որ ընդհանրապես Հայաստանում չի արտադրվել նման տեսակի գինի, նաև կհարստացնենք գինու դաշտում սպառողական զամբյուղը, այսպես ասեմ։ Այս տարի մեծ ուշադրություն ենք ուզում դարձնենք պահածոյի արտադրության վրա, լայնացնել, մեծացնել տեսականիները եւ արդեն նոր տեսականիներով հանդես գալ մեր հայ սպառողներին։ Արդեն քանի տարի է դուք բիզնեսի մեջ եք, սպառողների հետ մշտապես շփման մեջ եք, այ ինչ կարծիք է ձևավորվել հայ սպառողի մասին։ Իր ուրախություն մեզ, որը որել ավելի շատ է պարտավորեցնում մեզ, հայ սպառողի պահանջի որակը գնալով բարձրանում է, այսինքն այն հայ սպառողները այն ժամանակ, երբ որ կոկտվեին մի արտադրատեսակից եւ ընդհանրապես չէին համեմատի մեկը մյուսի հետ, այլ ուղղակի կոկտվեին օգտվելու համար, այսօր ինչով է որակը բարձացել, որ մարդիկ սկսել են ոչ թե գինին խմել, որպիսի գինովցած լինեն, այլ շատերը սկսել են խմել գինի հենց գինու իրական արժեքի համար, քանի որ գինին ինքը
սկզբից մինչև վերջ հաճույք է պետք է վայելել։ Այսինքն ամեն առից ստեղծել գինին վայելելու համար, անկախ նրանից տոն է դա, թե անկախ նրանից ծնունդ է, հարսանիք է, այս առումով գինու շուկան շատ մեծ տեմպերով, շատ մեծ արագությամբ առաջ է գնում, և հայ սպառողն էլ իր պահանջկոտությունն է այս դաշտում ցուցաբերում։ Դա պարտավորեցնում է մեզ, դա է ստիպում մեզ, որ էլ նոր ավելի տեխնոլոգիաներով հանդես գալ և բարձր որակի մասին միշտ մտածելով շարժվել առաջ։ Ասեմ, որ հայ սպառողները վերջին ժամանակներում, իհարկե, լավ ձևով զարմացրել են ընդհանրապես և իսկական պարտավորեցրել։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, հիշեցնեմ, որ մեր զրուցակիցն էր երիտասարդ գործարար, ՄԱՊ ընկերության գլխավոր տնօրեն Մակար Պետրոսյանը։